Բարև ձեզ, 14 տարի առաջ այսօր Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը տվեց իր հրաժարականը եւ փետրվարի 3-ը դարձավ հայ իրականության մեջ առաջին եւ թերևս միակ նախագահի հրաժարականի օրը։ Այս մասին այսօր ես զրուցելու եմ Առավոտի գլխավոր խմբագիր Արամ Աբրահամյանի եւ Սիվիլիտասի լրագրող Թաթուլ Հակոբյանի հետ։ Մինչ այդ կխնդրեի դիտենք փոքրիկ տեսանյութ Տեր-Պետրոսյանի հրաժարականից եւ քննարկենք։ Սիրելի հայրենակիցներ, իշխանության ձեզ հայտնի մարմինների կողմից ինձ ներկայացվել է հրաժարականի պահանջ։ Նկատի ունենալով, որ ստեղծված իրավիճակում նախագահի սահմանադրական լիազորությունների կիրառումը հղի է երկրի ապակայունացման լուրջ վտանգով, ես ընդունում եմ այդ պահանջը և հայտարարում իմ հրաժարականը։ Զերծ եմ մնում որևէ մեկնաբանությունից կամ որևէ գնահատականից, իրադրությունը չսրելու նպատակով։ Միայն հարկ եմ համարում նշել, որ իշխանության ճգնաժամում Արցախի հարցի հարցարծումը ընդամենը պատրվակ էր։ Խնդիրը շատ ավելի խորն է և կապված պետականության հիմնադրույթների, խաղաղության ու պատերազմի այլընտրանքի հետ։ Իսկ կյանքը ցույց կտա, թե ով ինչ է արել Արցախի համար և ով է իրականում ծախում այն։ Արտարոց ոչինչ տեղի չի ունեցել։ Պարզապես Հայաստանում խաղաղության և արժանապատիվ հաշտության կուսակցությունը պարտություն է կրել։ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը հայ իրականության մեջ հակասական գնահատականների է արժանանում, ոմանք կարծում են, որ այն ժողովրդավարության և հանդուրժողականության բարձր դրսևորում է, իսկ ոմանք էլ կարծում են, որ 96 թվականի ընտրակեղծիքների հետևանքն էր, որից հետո ստիպած եղավ հրաժարական տալ։ Ամեն դեպքում 97 թվականին Տեր-Պետրոսյանը հանդես եկավ պատերազմ թե խաղաղություն հոդվածով, որով հիմք դրվեց քաղաքական մի բանավեճի, որն էլ դարձավ նրա հրաժարականի և տասնամյա լռության պատճառը։ Ինչ եք հիշում այդ օրերից, Արամ? Ինձ համար պարզ էր, որ այն պահից, երբ այն ժամանակվա պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը ասուլիս տվեց և փաստորեն պաշտպանեց Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչարյանին և հակադրվեց Լևոն Տեր-Պետրոսյանին, ինձ համար պարզ էր, որ այդ պահից հետո Տեր-Պետրոսյանի քայլը պիտի լինի միայն հրաժարականը։ Կարծում եմ, որ ոչ ժողովրդավարության հաղթանակն էր, ոչ էլ ընտրակեղծիքների ուղիղ շարունակությունը, չնայած երկուսն էլ կա, ճիշտն ասած։ Ինձ թվում է, հիմա էլ եմ այդպես կարծում և այդ կադրը դիտելուց, որ նա գեղեցիկ է հեռացել, նա հեռացել է արժանապատվորեն, նա հեռացել է իրավիճակը իսկապես չսրելու և քաղաքացիական բախումներ չհրահրելու համար։ Տեսականորեն նա կարող էր, չգիտեմ, պաշտոնանք կաներ Վազգեն Սարգսյանին, Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչարյանին և փորձեր շարունակել ղեկավարել, բայց նրանց տրամադրության տակ էին ուժային կառույցները և դա կբերեր անշուշտ քաղաքացիական բախումների, այնպես որ թե այն ժամանակ և թե հիմա ես նրա այդ քայլը ողջունում եմ։ Թաթուլ, ձեր հիշողությունները ինչպիսին են։ Առաջին հիշողությունը այն է, որ մայրս և հայրս շատ էին անհանգստացել, զուտ մարդկային բան եմ ես հիշում և ասում էին ինչ է լինելու Հայաստանի հետ, մի քիչ զարմացել էինք բոլորս, բայց հետո սովորական դարձավ։ Բայց շարունակելով թեման, ես կարծում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը սխալ արեց, որ հրաժարական տվեց, նա պիտի հրաժարական տար կամ 96 թվականի կեղծված ընտրություններից հետո, կամ այդ օրերին հրաժարական չտար։ Գուցե նա շատ հլավատես էր, հավատում էր իր ընկերներին, նկատի ունեմ Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին և Վազգեն Սարգսյանին, հավատում էր, որ այսինքն սա կարող է նաև ավանդույթ դառնալ, իշխանությունը փոխանցել, բայց այսօր ես արդեն համոզված եմ, որ այն իշխանություններին, որ փոխանցեց Լևոն Տեր-Պետրոսյանը, այդ իշխանությունները 100 տարի էլ անցնի, այդ ճանապարհով հրաժարական չեն տա, 10 անգամ մարտի 1 կանեն,
10 մարդը փոխարեն 100 մարդ կսպանեն, բայց այդ ձևով հրաժարական չեն տա։ Այսինքն որպես քաղաքական մշակույթ չձևավորվեց հրաժարական տալու, հեռանալու, գեղեցիկ հեռանալու։ Չէ, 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 ինչի պիտի ձևավորվեր, չէ, չէ, չի ձևավորվի, ես ասում եմ այս իշխանությունները, որոնց ես համարում եմ Սերժ Սարգսյան և Ռոբերտ Քոչյան իշխանություն, չեմ ուզում անջատել իրարից, նրանք ասում եմ 100 տարի էլ անցնի, փորձելու են իշխանությունը փոխանցել իրար, իրենց որդիներին, իրենց բարեկամներին, բայց չեն հեռանալու։ Այսինքն, ես չեմ բացառում, որ հենց վաղը կամ 10 օր հետո կամ 10 տարի հետո ինչ-որ մի նոր ալիք կլինի, նոր շարժում կլինի և ամենին կքշի կտանի, բայց այս ձևով ընտրությունների ճանապարհով ես ուղղակի այլևս իմ բոլոր հույսերը կորցրել եմ և չեմ սպասում, որ դա կլինի այդպես ճանապարհով։ Դառնալով 96-ին դուք նշեցիք, ուղղակի ուզեմ ավելացնեմ, որ 100 տարի, որ ասում է, դա բան է փոխաբերական իմաստով, որովհետև բոլոր մարդիկ ունեն ֆիզիոլոգիական սահմանափակումներ, այսպես ասած, 100 տարի ուզած ֆիզիոլոգիան, այսինքն բնական պատճառները կստիպեն, որ այս իշխանությունները նույնպես չլինեն։ Դառնալով 96-ին Թաթուլ, նշեցիք, որ ճիշտ կաներ, եթե հեռանում էր, հեռանալ 96-ին, բայց խոսակցություններ կան, որ 96-ին չթողեցին հեռանալ, չստիպեցին դառնալ նախագահ, և հենց այդ նույն ուժերն էլ 98-ին ստիպեցին հեռանալ։ Չէ, ես կարծում եմ, որ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ուզենար, կարող էր հեռանալ 96 թվականին և արդար կլիներ, որովհետև կարծում եմ, ինչպես 98-ին նախագահ չի դարձել Ռոբերտ Քոչարյանը, 2003-ին չի դարձել, 2008-ին Սերժ Սարգսյանը չի դարձել, այնպես էլ 96-ին, չնայած որ պետական մեքենան աշխատում էր հոգուտ այդ տարիների Լևոն Տեր-Պետրոսյանի, նա նախագահ չէր ընտրվել։ Համենայն դեպս առաջին փուլում չէր հաղթել, և եթե լիներ արդեն երկրորդ փուլը, ալիք այնպիսին էր, որ այլևս Վազգեն Մանուկյանը հաղթող նախագահ էր ինքը, և այս իմաստով արդարացված կլիներ, որ նա թողներ, որպեսզի Վազգեն Մանուկյանը դառնա նախագահ, և այդ իմաստով ինքը իմ կարծիքով թույլ տվեց սխալ, բայց քանի որ այդ ժամանակ չհեռացավ, սխալ էր հեռանալ 98-ին, որտև 98-ին նա հեռացավ, հեքիաթներ են, ինչ-որ Արցախի հարց, ինչ-որ բան հարց, տեղի ունեցավ պալատական հեղաշրջում, ուժային նախարարները ուղղակիորեն նրան իշխանությունից հեռացրեցին։ Բայց այդ ուժային նախարարները ունեին ուժ, ունեին զենք, հա, և եթե Տեր-Պետրոսյանը հրաժարական չտար, ապա որ զորքերն էին հավատարիմ մնալու Տեր-Պետրոսյանին։ Ես խիստ կասկածում եմ, որ արդեն դրանից առաջ սկսվեց Թիկնազորի պետի հետ կապված և այլն սպանություններ և այլն, ես կարծում եմ, եթե մարդիկ, ինչպես որ այդյավացիորեն Թաթուլը նշեց, ոչ մի բանի առաջ չեն կանգնում, ապա նրանք քաղաքացիական պատերազմի առաջ էլ չեն կանգնի։ Տեր-Պետրոսյանն էլ իր խոսքում նշեց, որ Արցախի շահարկումը, խնդրի շահարկումը իր հրաժարականի մեջ ըստ էության կերս պատրվակ է, իրականում ներքաղաքական ճգնաժամ կար։ Երբ և ինչու սկսվեց ներքաղաքական ճգնաժամը։ Դե իրականում իսկապես ներքաղաքական ճգնաժամը սկսվեց այն պատճառով, իր 96 թվականին Տեր-Պետրոսյանը չընտրվեց նախագահ։ Եվ 95 թվականին էլ Հանրապետություն միավորումը բնականաբար են 80%-ը Բրեժնևյան տոկոսները բնականաբար չնվաճեց։ Քաղաքացիական ճգնաժամը դա հասարակության իշխանության նկատմամբ ճգնաժամն է նախ և առաջ, որը 95 թվականից մինչ օրս շարունակվում է, ճիշտ ասած, որովհետև դրանից հետո մենք նույնպես չունեցանք լեգիտիմ իշխանություն։ Իսկ Արցախի հարցը դա իսկապես պատրվակ էր, որովհետև ոչ ոք առ այսօր ավելի լավ տարբերակ, քան 97 թվականի տարբերակը, որին սատարում էր Տեր-Պետրոսյանը, իմ կարծիքով ոչ ոք չի առաջարկել, կամ համենայնպես, եթե առաջարկել է, ապա ոչ ոք չէր մոտեցել դրա կիրառմանը։ Դրա համար ես կարծում եմ, որ իսկապես պատրվակ է։ Ես պարոն Արամի հետ այստեղ չեմ ուզում համաձայնվել, կարող ենք վիճել, ասենք դետալների շուրջ որն է լավ, որը վատը, բայց իմ համար ուրիշ բան էր կարևոր։ Դրանից հետո որքան էլ զարմանալի է, Ղարաբաղի հարցը մնալով հայկական աշխարհի համար թիվ մեկ խնդիր, դրանից հետո ընտրություններում ոչ մի անգամ օրակարգ չբերվեց։ Այսինքն նույնիսկ 98 թվականի ընտրություններում վեճ չէր գնում, թե ինչպես են լուծում։ Դրա համար եմ ասում, Արցախի հարցը ուղղակի պատրվակ էր։ Բայց խաղաղություն թե պատերազմ հոդվածում հիմնական խնդիրը, որի շուրջ տեղի էր ունենում բանավեճը, որը իհարկե հետո չվերածվեց Տեր-Պետրոսյանի խոսքերով իրական բանավեճի, հենց Արցախի հարցի կարգավորման ստատուս քվոն պահել չպահելու շուրջ էր, չէ՞ տեղի ունենում։ Բայց ես կարծում
եմ նաև, որ Տեր Պետրոսյանը կարող էր ուղղակի այդ լուծմանը չգնալ և ստատուս քվոն շարունակեր, ասեն, այնպես ինչպես այսօր շարունակվում է, և կարծում եմ նա կմնար իշխանության։ Դրա համար եմ ասում, Արցախի հարցը ուղղակի շահարկման առիթն է։ Մանավանդ, որ Տեր Պետրոսյանի կանխատեսումները, որ միջազգային հանրությունը կստիպի Ղարաբաղը լուծել, Ղարաբաղյան հակամարտությունը, որ եթե չլուծվի, ապա կսկսվի պատերազմ, տեղի չունեցած։ Հիմա ես ուզում եմ խոսենք Տեր Պետրոսյանի տասնամյա լռությունից և վերադարձից։ Մեղադրանքները Տեր Պետրոսյանի տասնամյա լռության այսպիսինն էին, որ եթե այդ 10 տարիների ընթացքում նա փորձեր գոնը ինչ-որ ժամանակ առ ժամանակ հայտարարություններով, ասուլիսներով կամ որևէ այլ ձև փորձեր մասնակցել քաղաքականության անհամաձայնություն հայտնելով իշխանությունների այս կամ այն քայլին, ապա վերադարձն այդքան ցավոտ ու մաղձր չէր լինի, համաձայնեք։ Ինչոր չափով, այո, ես կարծում եմ, որ նախագահները ընդհանրապես չպիտի վերադառնան քաղաքականություն մի կողմից, և մյուս կողմից նրանք չպիտի լռեն, այսինքն նրանք պետք է ընտրեն ինչ-որ միջին տարբերակը, հա, ես արտահայտում եմ իմ տեսակետը կարևորագույն խնդիրների վերաբերյալ, ասենք թե Արցախի խնդրի, եթե ինչ-որ լուծում կա, ես կարող եմ ասել, ոչ, ես այդ լուծի հետ, ես նախկին նախագահաս նկատում եմ, ես այդ լուծման հետ համաձայն չեմ, բայց ես պետք է դա այնպես ասեմ, որ դա չշրջանարվի քաղաքականության մեջ, դա քաղաքական գործոն չլինի, այսինքն նախկին նախագահին, նախագահներին հիմա ես պատկերացնում եմ որպես մի ակսակալ, որպես մի իմաստուն, որը իր փորձով երբեմն իր ծանրակշիռ խոսքն է ասում, բայց ոչ ընդդիմության առաջնորդ, որը իր հույսը դնում է փողոցի վրա։ Թաթուլ, կարծում եմ Տեր Պետրոսյանը այդ իմաստով, լռելու իմաստով և ճիշտ պահանջելու իմաստով տաղանդավոր մարդ է, նա կարողանում է գիտի շնչառություն պահել և երբ խոսալ, ինչ խոսել։ Այս իմաստով ինքը բավականին լավ օգտագործեց այդ լռության պահը և համարում եմ, որ ինքը իրավունք ուներ վերադառնալ քաղաքականություն, ինչպես բոլոր նախկին նախագահները, բայց մի պայման եմ ես դնում։ Իմ համար ընդունելի է Ռոբերտ Քոչյանի վերադարձը, իմ համար ընդունելի է անգամ Սերժ Սարգսյանի վերընտրությունը, եթե ընտրությունները չեն կեղծում։ Իմ համար սկզբունքը սա է, ընտրությունները չկեղծել, եթե իրենք կարողանում են հաղթել, ասենք, լավ է, թող իրենք հաղթեն, ես դեմ չեմ նաև իրենք այդ իրենց 10%, 20% իշխանական ռեսուրսը օգտագործեն, սրան էլ դեմ չեմ, որտև բոլոր իշխանություններն են օգտագործում, խոսքը համատարած կեղծիքների մասին է, և որ հայ ժողովուրդը գնում է, ընտրում է մեկ մարդու, իսկ մեկ այլ մարդ է դառնում նախագահ։ Պատմությունը եթե ներ չի սիրում, բայց այնուամենայնիվ, եթե Տեր Պետրոսյանը 98 թվականին չհրաժարվեր, հնարավոր է, որ այսօր ունենայինք որակապես այլ Հայաստան։ Ինչ կունենայինք? Որակապես այլ Հայաստան։ Ոչ, չենք ունենա որակապես այլ Հայաստան, որովհետև այն ուժերը, այն ուժային միջոցները, այն ուժային համակարգը քաղաքական, որը այսօր գոյություն ունի, ճիշտ է, խորացել է, և կոռուպցիոն համակարգը, և մնացած բոլոր բաները, և մենաշնորերի համակարգը, այն ստեղծվել է 94 թվականի հրադադարից հետո, երբ իշխանության զգալի մասը փոխանցվեց Վազգեն Սարգսյանին և ֆիդայիններին, երկրապահներին և մնացածներին։ Մենք հիմա ապրում ենք, եթե ուզում եք իմանալ, Վազգեն Սարգսյանի ստեղծած ուժային քաղաքական համակարգում։ Եվ նախագահների փոփոխությունից կամ մնալուց կամ չմնալուց դա չի, այդ համակարգը որակապես չի փոխվի, և ընտրություններն էլ արդար չեն լինի, ինչպես Թաթուլը նշեց, ճիշտ ոչ մեկն էլ արդար չէր։ Այս համատեքստում Թաթուլ Լևոնի վերադարձն ինչ տվեց։ Գիտեք ինչ տվեց Լևոն Տեր, անկեղծորեն ես մի բան պիտի ասեմ, և իշխանության տարիներին Լևոն Տեր Պետրոսյանի և նրա վերադարձից հետո ես ոչ մի անգամ ոչ Լևոն Տեր Պետրոսյանին եմ ձայն տվել, ոչ Հայոց համազգային շարժմանը, չստեղծվի տպավորություն, որ ես նրա այսպես համակիրն եմ, և դա իդեպ առիթ է ունեցել իր ասուլիսներից մեկում նաև Լևոն Տեր Պետրոսյանը ասելու, իսկ Նիկոլ Փաշինյանն էլ մի ամբողջ հոդված գրելու այդ մասին, իմ մասին։ Բայց ես կարծում եմ, որ նա Լևոն Տեր Պետրոսյանը իր վերադարձով հույսը վերադարձրեց, որ այնուամենայնիվ Հայաստանում հնարավոր է այլ ընտրանք։ Ես պատկերացնում եմ, եթե ինքը չվերադառնար,
ինչպիսին էին լինելու ընտրությունները։ Իհարկե մարտի 1 չէին լինի, իհարկե այդ 10 հայերը չէին սպանվի, բայց բանի քաղաքական համակարգի իմաստով Հայաստանը արդեն ավտորիտարիզմից անցած կլներ, ինչ որտեղ տոտալիտար համակարգի։ Տեր Պետրոսյանի վերադարձը, ինչ որտեղ զսպիչ ուժ էր համակարգի հանդեպ, եւ այս իմաստով ես կարծում եմ դա մեծ նվաճում էր եւ շատ լավ էր, որ Տեր Պետրոսյանը վերադարձավ։ Պաստորան Տեր Պետրոսյանը ճակատագրական որոշումներ է կայացնում հայ ժողովրդի եւ Հայաստանի պատմության զարգացման գործում։ Ճիշտ ժամանակին հեռացավ, ճիշտ ժամանակին վերադարձավ։ Ճիշտ ժամանակին չի հեռացավ։ Չէ, ես ասում եմ, ժամանակին հեռացավ, ինքնասմ ժամանակին վերադարձավ։ 96-ին հեռանար, բայց հեռացավ 98-ին։ Լավ կներ, որ 98-ին օրինակ, ասենք խորհրդարանական ընտրություններ նշանակել, ինչ որ ձևով գրան, ոչ թե այս ճանապարհով մտածելով, որ իշխանությունը թողնում է աղավնիների, բայց մենք տեսանք, թե իշխանությունը ում թողեց։ Բայց պատմության մեջ իմ կարծիքով Լևոն Տեր-Պետրոսյանը մնալու է հակասական կերպար, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը մնալու է 20-րդ դարի ամենահայտնի հայերից մեկը, ինչը չեմ կարող ասել Ռոբերտ Քոչյանի եւ առավել եւս Սերժ Սարգսյանի մասին։ Լևոն Տեր-Պետրոսյանը իր տեղը ունենալու է հայոց պատմության մեջ, կամ եթե թակավոր բառը լավ չէ, բայց թակավորների մեջ։ Համաձայն եմ, իհարկե համաձայն եմ, որովհետև այնինչ արել է նա իր իշխանության տարիներին, հիմա բնականաբար նրա անդիմախոսներն են հիմա իշխանության, եւ բնականաբար նրանք պետք է դա փնովեն, հայհոյեն, չգիտեմ, խեղաթյուրեն, բայց Թաթուլը ինձնից լավ գիտի պատմությունը, պատմությունը այդ ամեն ինչը, այսպես ասած, մաղում է եւ մնում է այն բալանսը դրականը եւ բացասականը, որը թողել է այդ մարդը, իսկ բալանսը պետականության ստեղծումն էր եւ ազատագրումն էր Արցախի, եւ դա հիմա ինչ էլ ասեն, հա, ինչ էլ խոսեն, որ նա չէր ուզում ազատագրել, ի հեճուկս նրա դա եղավ եւ այլն, ինչ էլ ասեն, դա կապվելու է 20 տարի հետո եւ առավել եւս 100 տարի հետո Տեր Պետրոսյանի անվան հետ։ Տեր Պետրոսյանը նույնպես 80 տարի, 80 տարի, 70 տարի սովետական պատմագրությունը 18-ից 20-21 թվականների Դաշնակցական Հանրապետության նկատմամբ ամենաստոր ստերը գրեց, բայց դա չխանգարեց, որպեսզի մենք ճիշտ հասկանանք, թե ինչ է եղել այդ տարիներին, թե ինչպես է հայ հեղափոխական դաշնակցությունը կերտել այն հանրապետությունը, որի շարունակողն ենք մենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Տեր Պետրոսյանը իր ելույթում համոզված է, որ պատմությունն ամեն բան իր տեղը կդնի այսքանը։ Այսպիսին էր դիտակետը, շարունակեք հետևել Civilnet-ին։